Հետո սպատերազմ եմ տեսել 92 թվին, 16 թվին քարորյա, 20 թվին 44 օրյա պատերազմը եւ վերջումն է սեպտեմբերի 19-ին 23 թիվ։ Այս մի կռիվը ընդհանրապես ուրիշ է եղել։ 20 թվին հույս ենք պահալ, որ հետ են գնալու մեր տները, բայց հիմա հույս չունենք։ 9 ամիս բլոգադայի մեջ ենք եղել, լավ այն բլոգադայի մեջ մնամ, եկել հասել, ստեղ 3 օր ճանապարհ ենք եկել, ոչ մի բան չենք կարողացել վերցնել, տուն ենք կորցրել, հենց երեխոցով վերցրել ենք դուրս եկել։ Տիկին Հարինա, կպատմեք սեպտեմբերի 19-ի այդ օրվա մասին, ինչպես սկսվեց պատերազմը, ինչ էիք մտածում, երբ սկսվեց պատերազմը, արդյոք դուք էլ շատ արցախցիների նման մտածում էիք, որ հերթական անգամ թշնամին փորձում է վախեցնել, որ այսպիսի ելք կունենար, կկորցնեիք հայրենիքը, Արցախը առանց հայերի կմնար, արդյոք երբևէ ունեցելիք նման մտավախություններ? Սեպտեմբերի 19-ին դպրոցում էինք, աշխատում եմ դպրոցում, գրադարանավար, կռիվը սկսել է 12-10 պակաս, իջել ենք նկող, էլ չի հանդարտվել, ժամը 4-ի վրա գնացել ենք, էլ չեմ գնացել տուն, տամ մոտ նկող կա, հենց դպրոցից գնացել ենք երեխու հետ այդ նկողը, 2 օր մնացիկ այդ նկողում, 7-րդ օրը, որ արդեն զինադադար հայտարարեցին, դուրս եկանք, գազ չկա, լույս չկա, 2 օր դիմակայեցինք, 27-ին դուրս եկանք Ղարաբաղից, չէինք սպասում, որ կարող այս ձևի ստացվել, ասել ենք երևի կպահեն, չեն թողնի, բայց արդեն մտել են քաղաքը։ Արցախցիների հետ որ խոսում ենք, շատերը ասում են, որ մեզ եկան, ասացին, որ թողեք ձեր տները, գնացեք, դուք արդյոք նման հրահանգ ստացել եք, եւ եթե ստացել եք, ում կողմից եք ստացել, արդյոք քաղաքապետ, գյուղապետ? Չէ, դե արդեն ռայոնից սա թափված եկել են Ղարաբաղ, Ստեփանակերտ, նկուղներում մեզ հետ նստած 3 օր մնացել ենք, արդեն որ նուկուղից դուրս ենք եկել, լույս, գազ, ոչ մի բան չի եղել, տեսել ենք, որ արդեն մտել են քաղաքը, հրապարակ արդեն հասել են նեղ, մեկ էլ բոլորի նման դուրս ենք եկել, էլի։ Ինչ զգացողություններ, երբ դուք վերջին անգամ եք ձեր տանը և այսպես ձեր կամքին հակառակ եք լքում ձեր տունը, ձեր ծննդավայրը, ու այսպես արցախցիները գիտեն, որ մի քանի անգամ են տուն կորցրել ու տարբեր պատերազմների ժամանակ, ինչ զգացողություններ էր այդ վերջին պահին, երբ որ արդեն հարկադրված լքում եք ձեր ծննդավայրը? Ինչ պիտանեք, լաց լինելով, ամեն ինչ թողելով, մի ձերք շոր ենք վերցրել դուրս եկել, հույս էինք պահում, որ նորից երևի կգնանք, բայց չգիտեմ, կստացվի թե չէ։ Բացի այդ նյութականից նաև թողել եք այն ամենաթանկը, թողել եք ձեր հայրենիքը, շիրիմները, հա, 20 թվին քույրուսը առաջի օրը սեպտեմբերի 28-ին սիրտը չի դիմացել, մահացել է, 2 շաբաթից իր թոռն է 18 տարեկան զոհվել, դե 23 թվին էլ որ սկսել արդեն ոչ մի բան, աչքի տարածը չի եկել, երեխոցը վերցրել ենք, առանց որից է մի բանի դուրս եկել, նաև Հակարիի ճանապարհը շատ արցախցիների խոսքով եմ ես ասում, ժողքի ճանապարհը, իհարկե, վախելով 5 ժամ մի տեղ կանգնել, 5 ժամ մի տեղ կանգնել, եկել հասել այդ իրանց մոտովը դողալով, երեխոցու հետ անցել էլի, ինչ ոնց որ մնացածները, նենց էլ մենք։ Այդ ճանապարից առևանգումներ էր տեղ ունենում, հատկապես Թիրախում այն ընտանիքներն էին, ովքեր ում տանը զինվորականներ կային, դա կլինի պայմանագրային, թե սպայական ծառայության,
Արդյոք այս խնդրին դուք բախվաք, երբ ձեր ընտանիքում ևս կան ծառայողներ, ինչ մտավախություններ ունեիք եւ ինչ խնդիրների բախվեցիք այդ ճանապարհին։ Դե Արտուի մեքենան են կանգնեցրել, իր հերը նստած էր, անունը հարցրել են։ Վախելով մտածել ենք, էլի հանկարծ Արտուրու ներվային վիճակում ակու խոսի, իրան էլ կվերցնեն։ Հենց էլ լռելով, որ ինչ որ անեն, պիտի լռենք, լռելով անցկանք Հակարի կամուրջը։ Հաղթահարեցիք այդ դժոխային ճանապարհը, ինձ զգացողություններ, երբ անցել եք դուք Հակարի ճանապարհը, այսպես բարեհաջող էիք անցել այդ ամեն ինչը, բայց ձեզ սպասում էր անորոշությունը, դուք չգիտեք ուր եք գնում, ինչ է լինելու, այդ զգացողությունների մասին։ Դե մեզ մարդ, ծանոթ մարդ ա եղել, եկել ենք իրանք այս տունը վարձել են, եկել ենք դիմավորել են, բերել են ստեղ, ճիշտ ա երեխան միջով հիմա չի հարմարվում, մենք էլ չենք հարմարվում, բայց դե նա երեխա էլի, միջով հիմա ոչ մեկս էլ չենք հարմարվում, սպասում ենք մեր հետ վերադարձյան, կգնանք թե ոչ, եսին։ 2020 թվականի պատերազմից հետո ձեզ համար դժվար չէր Արցախում ապրել, այլ գիտենք, որ գրագոցները իրենց սովորական բնույթ էին դարձել, ինչ հույսով էինք վերադառնում Արցախ, ինչ հույսով էր Արցախում կյանքը շարունակվում 2020-ից հետո։ Դե որ ասել են, խաղապահներ են եկել, արդեն արխայնացել ենք, էլի գնացել ենք կամաց-կամաց հունի մեջ մտել, վերանորոգել բնակարանը, պատուհանները սաղ կտրված է եղել, սարքել ենք, մնացել էլ ենք։ Միլիոնի տարեմ անտեղ տվել արեց, 3 միլիոն, ոյց 6000 նա պետությունը փողոցը, 2 միլիոն 4000 մետիկ մեր ջիլիլ էր տունոց արեց։ Ու այդ ամենից հետո սկսեց ձեզ համար մի նոր ճանապարհ դրել։ Ես ժամանակ ինչպես էի քարում, այդ ժամանակ հույս որ դուք չեք արթա։ Դե հույսով ապրալ ենք, ասանք երևի լավ կլինի, ես դուրս չենք եկել, ոչ մի տեղ չեք գնացել, չեմ ուզել, ասել ենք լավ կլինի, դե նենց ա դարել, որ վերջումը լքել ենք դուս եկել։ Իսկ երբեք ունեցել եք այդպիսի մտավախություն, որ մի օր ստիպած եք լինելու ընդմիշտ հեռանալ ձեր ծնողներից։ Չէ, դա հենց բան չենք մտածել, մտքնորս էլ չի անցել, որ կարողա թողնենք դուրս գանք, 9 ամիս դիմադրել ենք։ Նաև շատ են մեղադրանքները, որ արցախցին չմնաց իր հողում, չփոխեց իր հողը։ Դե որ արդեն եկել եմ մտել քաղաքը, արցախցին ոչ մնանը, ոնց պահի։ Այդ օրերին նաև խոշտանգման դեպքերի, թշնամու վայրագությունների մասին են մարդիկ պատմում, արդյոք այդպիսի պատմություններ դուք ինքներդ լսել եք կամ ականատեսնեք նման պատմությունների, եղել են այդպիսի պատմություններ։ Դե ամեն ինչն էլ պատմում էին, երեխուն ճանապարհին սպանել են, ռայոններից որ եկել են, ես իմ ամեն ձևի խոշտանգալ եմ։